Տղո ջան, էս օրը այսպես նայեմ եմ էս ժամին, ասում ա չզզվիք, զզվեցրեցիք, չզզվեցրեցիք, ինչ խաղաղություն եք բերել, ինչ եք արել։ Ես գիտես ինչ, էդ ջահելին կարայ ասեի։ Ես ձեր երկրում չեմ, բայց որպես հայ, բայց այդ ֆունդամենտ գցողներից մինը խաղաղության ես եմ։ Ինձանից շատ չցավաս քու սիրտը, երեկվա լակոտ, հլամ դու պամպերսներդ գնա փոխի, կամ էլ ուրիշ ալիքի տակ, եթե իսկապես իմ պես տղա դառնաս, անհատ անձ, որ պայքարի, անհատ անձ, ամեն մարդ չի անհատ անձի պես պայքարը։ Ես էլ էի վաղ, ես անհատ անձի պես պայքարել եմ։ Ոնց Վազգենը իմ ենթարկվել, ոնց Մերանը իմ ենթարկվել, ջոկատներս կար, ամեն ինչ աբանը տեղը, այդ մարդկեք էլ կեսը ժիվո են։ Որը, որ մի, որտեղ է ես հայթայթում այդ գումարը, որտեղ է զենք ստեղծում, գնում ենք կռվի ու պատերազմի, այդ ամեն ինչը այս տղեն էր անում, թե ումից։ Մի երկու անգամ եկան վրես։ Այդ գումարը սկսին արդեն վրես տաքսավ տանելը, բոշկա գլորելը։ Ցավը տանեմ, գնա, Կենտկոմի քարտուղար արենա, գնա, ասիանցից ումից եմ ուզել, ումից չեմ ուզել, քեզ ինչ, որտեղ անեմ ստեղծել։ Դրա համար ես առանձնացա Սպիտակի ջոկատից, առանձին ջոկատ, Արագածի Մազոյ սաղա, եկան տղեկին, Արագածից, Աբարանից, Լենակի, և այդ ամեն ինչը զգացի, որ մի հատ արծվի քերթերեցյան կար, այն վաղ դեպուտատ մեսպե, յա, արդեն խաբարը ասել էր, որ Գևորգը Պավլիկին կզսրել է, Պավլիկից փող ա վեկալել, լավ եմ արել։ Բա աթոռ ես ուզեմ։ Հլամ շատ բաներ դի անեի, բայց դե մեղմ համերաշխ ես։ Դե քանի որ տեղի ժողովուրդ ենք, ես չուզեցա։ Սրանք ուզում են, որ իմ միջոցով ես Պավլիկին ավելի նեղեի։ Ասի, չէ, տես բան չի լի։ Այն մարդը էլի կտա, երբ որ ես կզգամ։ Առայժմս զգամով բավարարվեք։ Դուք էլ գիտեք, ռեկետությունը, դա ինչ է նշանակում։ Հետո ես որ նստում եմ, դա, էս ինչ ա, սա մի օրենք, ռևոլյուցիա, հեղափոխություն։ Հասկացա, եթե ռևոլյուցիա, հեղափոխություն, դավայ լյուստրացիա անենք։ Չէ, այդպես չի կարելի։ Ամենքից մենք բան կանենք, կհաղթենք։ Կոմունիստի ձեռից դիվելաստը խլենք։ Վախը մենք։ Դե գե վախը մենք, բա խի չենք վախը։ Գևորգին էին տանում ամեն քշերվա երկուսին կակևի պատվալը գցեմ, ոչ թե ձեզ։ Եվ այսպես, բարեկամներ, դե հասկացեք, հիմիկ խոսում եք, այդ լակոտը որ խոսում ա, ամեն ինչը ես լսում եմ, խաղաղություն, սենց չի, դու ինչ գիտես, կյանքիդ ինչին ես գնան պայքար։ Դուք ունեք հիմիկ 120, 140 կուսակցություն, այդ թքեմ սաղիդ վրա։ Հայաստանը եթե երկու երեք հատ, չորս հատ մաքուր կուսակցություն լիներ, չորս հատ, դուք կուսակցություն անունը բացում եք, այդ դրա տակ, որ անի բանից դեր ապահովությունն եք անում, որ բիզնեսները տանեք, թալանները ժողովրդից։ 3 միլիոնի միջին։ Հրամար Ամերիկան երկու 450 միլիոն պետության երկու հատ կուսակցություն ունի։ Դու իմաստ ունես, ում եք իշի տեղ դրեմ։ Էն վաղտ ասինք, ինձ իշի տեղ դրեք, քանի որ գաղտնիքները չգիտեիք, կռվող տղա, ամեն չէ, դե կառավարության գաղտնիքները չէի տիրապետում, Լևոն, եթե էն վաղտ ես տիրապետեի, հիմիկ ես տիրապետում եմ ինտերնետով սաղ գաղտնիքները։ Լևոն, հենց առաջինը դու սկսեցիր։ Ամասունի ծնունդ, որ եկար, դու ասում ես, քեզ դավեր արեցին հայ ազգը։ Դաժե դու վախիցդ, ոչ թե վախիցդ, այլ պայմանավորության, մինչև օրս էլ դու ռիսկ ես անում, դուրս ես գալիս խոսում ես։ Դու աճեցրեցիր Նիկոլին, ճի՞շտ ա։ Հիմիկ էլ ժողովրդին պատասխան տուր, Նիկոլա, ի՞նչ ա, ինչ չի, ես Եվրոպայի քննադատող մարդ եմ, ես ձեր հետ չեմ ապրում, ոնց չէ ձեր ամեն ինչը գիտեմ, բայց ձեր ինֆորմացիա, այսինքն պատասխան եմ տալիս ձեր ինֆորմացիաներին, ձեր սոցցանցերին։ Դուք ինչքան պիտի խաբեք, ստենց 26 թիվն էլ դե չեք, 26 թիվը ես շան պես ավելի եմ հաչալու, որ չունեք շատ-շատ չորս կուսակցություն կպայքարի թե չէ, եթե ինչ-որ չորս ինչի համար եմ ասում, որ ամեկը եթե 25 լինեք, երկուսդ միանաք, էն երկուսը ընդդիմադիր դառնան։ Այդ մի հատ ձայն չլի, մի մարդ չհասնի, մի կուսակցություն չհասնի։ Նոր որ նստենք ու խորհրդակցենք, հիմիկ ոնց որ Նիկոլի ձեռը, ինչ ուզում ա, ասում եք անում ա, դե մի բերեք սենց անենք, որ Նիկոլը էլ ոչ մի բան չանի, խորհրդակցի և ամեն խորհրդակցությունը համա ժողովրդին տեղյակ պահի, ժողովուրդը համաձայն կլինի, թե չի լինի։ Էլ մեկ կորցնելու բան չունենք, չվախեցնենք, վայ թուրքն եկավ, այն եկավ։ Հայաստան, Ամերիկան, էդ ես դպրոցական հասակում եմ լսել ու ասել, որ Հայաստանը էդ թանգարանի դի մնա։ Ձեր պես միլիոնի Ամերիկան արդեն թաթը էլ ա, էդ թանգարանին ձեռք չտաք։ Ծովից ծով Հայաստանը հելը անցել եք։ Եթե դուք 30 տարի, եթե ունեի իրավունք ունեիք, իրավաբանորեն Վիլսոնի դոկումենտները մեյդան հանեիք, նա կարելի ա պատրաստվեր մի հատ Ալիևը, հորը ես լավ եմ, որ առաջներից սկսում էր, Ալիևի հերը, Հեյդար, հիմիկ դուք էլ անեիք, հիմիկ աշխատեք։ Ինչը ես, եթե էլի Նիկոլի կողմը, իմ 10 հատ ըտես դի հանձնաժողովը էր, որ ամեն օր международный ֆռռար ապացուցեր, Վիլսոնի դոկումենտները հաստատեր և ծովից ծով Հայաստանը ոնց որ Կոսովի չափ չկա, կար երկու բուռ մարդ էին։ Հայը կաշառակեր մարդ եք։ Ես պատմությանը էն երեխա վատը, որ լսել էլ եմ, որ հային, թուրք ասում ա, հային փող տուր, տարածքը կտա, իր ընտանիքն է կտա։ Էս ինչ պազորներ եք անում ես, արա։ Էդ կարող ա, Նիկոլ, դու ընտանիքդ տաս, երեխեքիդ տաս, չգիտեմ ուր ենք ունոնք։ Դու առաջ հերթին ղեկավար, որ ամուսնություն չունես, բոզությունով ես զբաղվում, երեխա չունես, դա անօրինական լակոտներ են։ Էդ քեզ ասում եմ բարձր ճակատով։ Դու մի մտա արդարացի, որ ես գիտեի, դրա համար չէի ամուսնանում, հիմիկ ամուսնացի, հիմիկ հաստատել ժողովրդին։ Զագսավորվեիր։ Բա որ պետությանը էն մարդու դավեր անի էս ժողովուրդը, որ մի հատ պոռնիկ չաթլաղը գա նստի հայ ազգի վզին, գա իմ երեխեքին ղեկավարի, իմ թոռներին ղեկավարի։ Եթե դու ընտանիք չես կարող ռուլի տանես, Հայաստանս, հայրենիքս ո՞նց դիռուլի տանես։ Ժողովուրդ ջան, էս ամեն ինչը դի ոչ թե բույանի տանելով ա, եթե Դաշնակ, Քոչար, Սեռը, թազա կուսակցություններին միանաք, ըտե ես երկու հատ ես արդեն տենում եմ։ Եթե դրանք մտնեն խաղի մեջ, դուք թող ինքն մտնի, բայց լավ իմացեք, երբեք էն մարդը, որ ընտանիք չունի, նա հայրենիք էլ չունի։ Ես ուզում ա, ինչ ուզում ա, խաղաղություն բերի Նիկոլը, ամեն ինչ բերի։ Դա մեր պատմություններից եկած, ես չեմ ավել խորամ, ավելի, եթե ժամանակը քիչ ա, որ կանեմ բացատրեմ ձեզ, եթե նա հայրենիքը, ընտանիք չունի, նա հայրենիք էլ չունի։ Նա ռեխու ցավ չգիտա, էն մենք գիտենք, հայ ժողովուրդը գիտա։ Դրա համար ընտրեք և ամենայն խնդրանքը, մեծից պուճուր, էս 26-ին դուս եկեք ընտրության։ Դուս եկեք ընտրության ի ադուշի և աշտե չորս արեք, կաշառքների տվողի հետ անեցեք, գլխին տվեք, մեկ վախեցեք։ Եթե ասում ես, ա զզվել եմ, հենց զզվելով կտանք Աթաթուրքին։ Էս է մեր վերջին շանսն ա, կամ ընտրություն, արդարություն, հայրենիքի և վերադարձ մեր պապական հողերը, կամ էլ տալիս ենք ատ, էս ասեցի ու գնացի։ Ես ընտրություն իրավունք չունեմ, ես կոչս ձեզ, ով իրավունք ունի նրան, թե չէ կտանք Աթաթուրքին։ Խրկներիդ գլուխներիդ, դուս եկեք ընտրության, ով ընտրության իրավունքներ ունի, մեծ ու պուճուր, 18-ից մինչև մահ ու գերեզման մարդ կերած եմ կոչ անում, մեռնելով էլի գնացեք ընտրության, ընտրեք, կամ մահ, կամ ազատություն։ Էդ, իսկ կռվի վախտը ես էս տարիքիս էլ եմ իմ ջահելությունը գալի, ես ծերերին էլ եմ, որ ասեք չեմ կարամ, գնացեք մեռնելու վախտը էլի գնացեք ընտրության և մեկ թողեք, որ օտարազգը ձեզ ռուլի տանի։ 200 տարի, вообще խեմ 200 տարի, դարերով սաղի լցի տակ։ 90 թվին հաղթանակ արեցինք, տվեցինք ձեզ, 200 տարի էլ ռսի տակ, էլի դավաճանեցին։ Էս 38 տարի ա, որ հաղթանակով, իմ անցյալներով, իմ ընկերներով, մեր պակալենով տվեցինք ձեզ էս հաղթանակը, եթե էս էլ կորցնեք, էլ ինչ ասեմ, թքեմ, էլ ազգ, ես էլ կյանքում հայ չեմ իմ համարի։ Ասեն, ինչ ազգ ես, ես չգիտեմ ինչ ազգ եմ։ Բոմժ, բոմժ ազգերից է։